Ja, meine Damen und Herren. Տիկնայք է պարունայք, ողջունում եմ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին, բարի գալուստ Բեռլին, ուրախ եմ սիրելի Նիկոլ, որ այսօր մենք հանդիպում ենք, սա եւս մեկ անգամ շեշտում է մեր վերջին տարիների մեր երկրների լավ հարաբերությունների դինամիկան, այս տարվա մայիսին Դաշնային նախագահը Հայաստանում էր, առաջին անգամ Գերմանիայի նախագահ այցելեց Հայաստան։ Ես էլ հավանաբար առաջիկայում կլինեմ Հայաստանում 26 թվականի մայիսի 4-ին Եվրոպական համայնքի գագաթաժողովն է Երևանում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը լինելու հյուրընկալողը Հայաստանում, սա իմ օրացույցի բաղկացիչ մասն է եւ մեր համագործակցությունը սերտորեն շատ կարեւոր է այս անհանգիստ ժամանակներում, ինչը վերաբերում է նաեւ ձեր տարածաշրջանին, սրտանց շնորհավորում եմ պարոն վարչապետ, որ ձեզ եւ Ադրբեջանի նախագահին հաջողվեց խաղաղության համաձայնագրի շուրջ համաձայնության գալ, դա մեծ գործ է։ Եվ Դաշնային կառավարությունը մշտապես այս հարցում աջակցել է Հայաստանին եւ Ադրբեջանին եւ ուրախ եմ մարտին համաձայնության համար եւ Վաշինգտոնում օգոստոսի նաեւ տրանզիտային եւ երթուղիների հետ կապված համաձայնությունը, սա բարեկեցության, խաղաղության եւ զարգացման համար շատ կարեւոր է Հարավային Կովկասի համար, սա շատ դրական ազդակ է, որը այս տարածաշրջանից անդին է հասնում եւ քաջալերում եմ ձեզ հաջորդ քայլերը կատարել, մնացյալ հարցերը լուծել Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ մեր տետատետ հանդիպման ժամանակ մանրամասնորեն խոսեցինք այդ մասին, երկու կողմերին Գերմանիան կշարունակի աջակցել այս հարցում։ Տիկնայք եւ պարոնայք, այսօր այս իմաստով, այս համատեքստում մենք ստորագրեցինք Գերմանիայի եւ Հայաստանի միջև երկկողմ գործընկերության ռազմավարական օրագարկի հռչակագիրը, մեր երկու երկրները աշխատում են բոլոր ոլորտներում, Երևանում կբացվի Գյոթե ինստիտուտ, բուհերն են համագործակցում քաղաքները եւ ուրախ եմ, որ այս պահին Գերմանիայում բացվում է մի քանի Թումո կենտրոններ, որտեղ երիտասարդները ստեղծագործական եղանակով ճանաչում են նորարար տեխնոլոգիաները, ինտենսիվացրել ենք նաև մեր հարաբերությունները տնտեսական ոլորտում, գերմանական ընկերությունները մեծացնում են իրենց հետաքրքրությունը Հայաստանի նկատմամբ, քանի որ տարածաշրջանը եւ Հայաստանը կարեւոր են Ասիայի եւ Եվրոպայի միջեւ որպես հանգուցային կետ։ Եվ մեր ներուժը պետք է մեր երկրների միջև օգտագործենք, այդ բանի համար անհրաժեշտ են շրջանակային պայմաններ եւ խաղաղություն, իրավական պետություն, ազատ մրցակցություն, գերմանական ընկերությունները, ինչպես դες ասեցի, նրանք հայտնի են, որ մեծ ներդրում կատարելուց առաջ շատ հիմնավին ուսումնասիրում են այդ վայրը, փոքր եւ միջին ձեռնարկությունների համար այդքան էլ հեշտ չէ մեծ ներդրումներ կատարել հեռավոր երկրներում, բայց նրանք շատ հուսալի եւ վստահելի գործընկերներ են, երբ որ ճիշտ շրջանակային պայմաններ են տեսնում կոնկրետ երկրում։ Այդ պատճառով ռեֆորմները շատ կարեւոր է, որոնք տեղի են ունենում Հայաստանում, դրանք շատ դժվարին են, մենք գիտենք նաեւ մեր գերմանական փորձից եւ վստահ եմ, որ այս ամենը կտա իր արդյունքը։ Տիկնայք եւ պարոնայք, վարչապետ Փաշինյանը ինձ ասաց, թե ինչ պատկերացում ունի Հայաստանի զարգացման մասին, ժողովրդավարության բարեփոխումների մասին, երկրի եւ հասարակության մասին, որը ուզում է խաղաղ ապրել իր հարևանների հետ եւ բարեկեցություն կառուցել։ Այդպիսի ժողովրդավարական զարգացման մաս է կազմում խորհրդարանական ընտրությունը, որը հունիսին տեղի ունենալու Հայաստանում եւ խաթարող մի հանգամանք կա, որը բնական է դարձել, որտեղ ժողովրդավարության թշնամիները հիբրիդային եղանակով միջոցներ գրում, հատկապես Ռուսաստանը փորձում է ինչ-որ վախեր սարմանել
Եվրամիության հետ եւ արևմուտքի հետ սերտացման հարաբերությունների մերձեցման մասին եւ սխալ տեղեկություններ տարածել Եվրամիության արժեքների մասին, սաբոտաժ, ապատեղեկատվություն, դրոններ, ԱԹՍ-ներ, այդ եղանակով փորձում են ապատեղեկատվություն տարածել եւ ապակայունացնել իրավիճակը, դա տեղի ունենալու իհարկե տեղի ունենում Ուկրաինայում նաեւ, որ տեսնում ենք ամեն օր ավերածությունների տեսքով եւ վերջում ցանկանում եմ ասել, որ ռուսական այդ ագրեսիոն պատերազմը պետք է կանգ առնի, կանգնեցվի եւ այս օրերին մենք ինտենսիվորեն զբաղվում ենք այդ հարցով, որպեսզի արդարացի եւ երկարատև խաղաղություն հաստատվի, Գերմանիան հստակ ուղեգիծ ունի առանց Ուկրաինայի եւ առանց Եվրոպացիների հնարավոր չէ իրենց մասին որոշում կայացնել եւ պարտադրված թելադրված խաղաղություն չպետք է լինի Կիևի համար։ Տիկնակե պարոնայք, այս կոնտեքստում մենք խոսել ենք մեր ծրագրերի մասին, ինչպես կարող է Գերմանիան նպաստել դիմակայունության Հայաստանի։ Մեզ համար ինքնաբերաբար պարզ է, որ մենք ցանկանում ենք օգնել հիմնական հարցերը, որոնք վերաբերում են ինքնիշխանությանը, ամրացնել անվտանգությունը Հայաստանի ավելի լայն օրակարգով։ Շնորհակալություն պարոն վարչապետ ձեր այցի համար Բեռլինում, շնորհակալություն լավ համագործակցություն եւ ուրախ ենք, որպեսզի ավելի շարունակենք, ավելի խորացնենք մեր համագործակցությունը։ Շնորհակալ եմ շատ Գերմանիայի Դաշնային Հանրապետության մեծարգո դաշնային կանցլեր, հարգելի ներկաներ, ուրախ եմ այսօր պաշտոնական այսով հյուրընկալվել Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում եւ առաջին հերթին ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ցուցաբերած ջերմ ընդունելության համար։ Այս այցը իրավի պատմական է, քանի որ այսօր Հայաստանի եւ Գերմանիայի միջև հարաբերությունները թևակողում են ռազմավարական գործընկերության փուլ, ինչը քիչ առաջ արձանագրվեց Հայաստանի եւ Գերմանիայի միջև երկկողմ գործընկերության ռազմավարական օրակարգի մասին հռչակագրի ստորագրմամբ։ Մեր երկրների միջև հարաբերությունները հիմնված են փոխադարձ հարգանքի, վստահության եւ մեզ միավորող արժեքների, մարդու իրավունքների, ժողովրդավարության, օրենքի գերակայության նկատմամբ ընդհանուր հանձնառության վրա։ Դաշնային կանցլեր Մերցի հետ գոհունակությամբ արձանագրեցինք վերջին տարիներին Հայաստան-Գերմանիա համագործակցության հետևողական զարգացումն ու խորացումը, փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում, այդ թվում առևտրատնտեսական, կրթության, գիտության, մշակույթի, բնապահպանության բնագավառներում։ Հայաստանը բարձր է գնահատում Գերմանիայի շարունակական աջակցությունը Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումներին եւ կայուն զարգացմանը, ինչը հերթական անգամ ամրապնդվեց հոկտեմբեր ամսին Բեռլինում կայացած Հայաստան-Գերմանիա միջկառավարական բանակցությունների արդյունքներով։ Դաշնային կանցլերի հետ քննարկեցինք մեր երկրների միջև առևտրատնտեսական հարաբերությունների ընդլայնման ուղղությամբ ձեռնարկվող համատեղ քայլերը։ Գերմանիան Հայաստանի հիմնական առևտրային գործընկերներից է Եվրոպական միությունում առաջինը, եւ մենք շահագրգռված ենք փոխշահավետ տնտեսական համագործակցության հետագա խորացմամբ։ Կարևորեցինք Գերմանիայի հետ ակտիվորեն զարգացող համագործակցությունը կրթության եւ գիտության բնագավառում, այս առումով գոհունակությամբ արձանագրեցինք, որ հայկական կրթական նախաձեռնություններից Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնները մեծ հաջողություն են գրանցում Գերմանիայի բազմաթիվ քաղաքներում, երիտասարդներին հնարավորություն տալով հրաշալի միջավայրում ստանալու տեխնոլոգիական կրթություն եւ գեներացնելու նորարարական գաղափարներ։ Դաշնային կանցլերի հետ հանգամանալից քննարկում ունեցանք միջազգային օրակարգի հրատապ հարցերի շուրջ, համակարծիք ենք, որ աննախադեպ մարտահրավերներով լի այս ժամանակաշրջանում, երբ ժողովրդավարությունները բախվում են արագ տարածվող եւ հաճախ հիբրիդային բնույթ ունեցող սպառնալիքների հետ միայն համախոհ երկրների առավել համակարգված եւ արդյունավետ գործողությունների շնորհիվ կարող ենք ապրապնդել մեր հավաքական ժողովրդավարական դիմակայունությունը։ Իմ այցի օրակարգում կարևոր տեղ է հատկացված տնտեսական կապերի ստեղծմանը եւ ամրապնդմանը։
Այս առումով մեծ հույս ունեմ, որ Հայաստանում եւ Հայաստանի շուրջ ստեղծված բարենպաստ միջավայրը նոր հետաքրքրություն կառաջացնի գերմանացի գործարարների շրջանում մեր երկրում ներդրումներ անելու, ինչպես նաեւ հայաստանյան գործարարների հետ համագործակցությունը ակտիվացնելու համար։ Գործընկերոջս ներկայացրել եմ նաև 2025 թվականի օգոստոսի 8-ի Վաշինգտոնի խաղաղության գագաթնաժողովի արդյունքում Հարավային Կովկասում տեղի ունեցած շրջադարձային զարգացումները, շնորհակալություն հայտնելով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության ինստիտուցիոնալացման նողված ջանքերին Գերմանիայի աջակցության համար ներկայացրեցի նաև Հարավային Կովկասում տարածաշրջանային հաղորդակցության ուղիների ապաշրջափակման պայմաններում առևտրատնտեսական գործարար կապերի զարգացման, ենթակառուցվածքների ոլորտներում համագործակցության ընդլայնման համար բացվող լայն հնարավորությունները եւ այդ առումով խաղաղության խաչմերուկ նախագծի, ինչպես նաեւ Թրիպուղի հաղորդակցության ծրագրերի կյանքի կոչմանն ուղղված ջանքերի կարեւորությունը։ Վստահ եմ, որ մեր այս նախագծերը կարևոր հանգույց կդառնան միջին միջանցքի համար, որը Գերմանիայի համար նույնպես ունի մեծ կարևորություն։ Հարգելի ներկաներ, մեծարգո պարոն կանցլեր, Գերմանիան Հայաստանի կարևոր գործընկերն է ինչպես երկկողմ մակարդակում, այնպես էլ Հայաստան-Եվրամիություն գործընկերության շրջանակում։ Այս առումով երկուստեք գոհունակությամբ արձանագրեցինք Հայաստան-Եվրոպական միություն հարաբերություններում վերջին տարիներին արձանագրված զգալի առաջընթացը, ինչը վերահաստատում է Հայաստանի կառավարության հանձնառությունը ամրապնդելու Եվրոմիության հետ մեր բազմավոլորտ գործընկերությունը։ Հայաստանում նոր թափ հավաքող եւ վերաինտեգրման գործընթացի հիմքում Հայաստանի քաղաքացիների եվրոպական նկրտումներն ու ժողովրդավարական արժեքներին նվիրվածությունն են, ինչն այս տարի մարտից նաեւ արտահայտվեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից Եվրոպական միության Հայաստանի Հանրապետության անդամակցության գործընթացի մեկնարկի մասին օրենքի ընդունմամբ։ Այս համատեքստում մեծապես կարևորում եմ Գերմանիայի աջակցությունը Հայաստան-ԵՄ գործընկերության խորացմանը, ակնկալելով շարունակական քաղաքական աջակցություն դեպի Եվրամիություն տանող բարդ եւ երկարատև ճանապարհին։ Գործընկերոջս հրավիրեցի մասնակցելու հաջորդ տարվա մայիսին Երևանում կայանալիք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին եւ ուրախ եմ, որ պարոն կանցլերը արդեն ընդգծեց հաջորդ տարի Երևան այցելելու իր պլանների եւ հնարավորության մասին։ Ձերդ գերազանցություն, մեծարգո պարոն Մերձ, ամփոփելով պետք է վերահաստատեմ, որ Հայաստանը մեծապես կարևորում է Գերմանիայի հետ բազմավոլորտ ընդգրկում ունեցող հարաբերությունների շարունակական զարգացումը։ Լիահույս եմ, որ համատեղ ջանքերի շնորհիվ կկարողանանք նոր լիցք եւ որակ հաղորդել մեր գործընկերությանը իշահ մեր բարեկամ ժողովուրդների եւ պետությունների։ Շնորհակալ եմ։ Մայա Խաչատրյան, Հայաստանի հանրային հեռուստաընկերություն, հարցը սողում եմ պարոն կանցլերին։ Հաշվի առնելով ՍԵՊԱ-ի շրջանակում արձանագրված առաջընթացը եւ Հայաստանի եվրոպական ուղենշի վերաբերյալ արձանագրած ձեր բարձր գնահատականը, արդյոք Գերմանիան պատրաստ է աջակցել Հայաստանի համար Եվրամիության խորքային ինտեգրման նոր հնարավորությունների ստեղծմանը, այդ թվում տնտեսական, էներգետիկ եւ ինստիտուցիոնալ ոլորտներում։ Շնորհակալություն։ Մենք բարձր շահագրգռվածություն ունենք Հայաստանի մերձեցման նկատմամբ Եվրոպայի հետ եւ պայմանավորվել ենք շատ կոնկրետ նախագծերի շուրջ։ Գերմանիան կօգնի Հայաստան նաեւ մի շարք նախագծերում, ուրեմն էներգամատակարարման ոլորտում եւ ավելի մեծ անկախության հասնելու համար այս ոլորտում պետք է աջակցենք Հայաստանին։ Պարոն վարչապետի հետ մենք շատ կոնկրետ խոսեցինք այս մասին, համապատասխան համաձայնություններ ձեռք բերեցինք, որոնք նաև գրավոր արտահայտություն ստացան այս փաստաթղթում։ Կարող եք տեսնել նաև եւ որ երկկողմ համաձայնություն կա մոտակա տարիներին սերտորեն աշխատել միասին եւ Ադրբեջանի հետ խաղաղությունից հետո պատմական շանս կա նաև լայն կայուն եւ եվրոպական հիմքի վրա դնել այս գործընթացը եւ պարոն վարչապետից լսեցի, որ ինքն էլ է այդ կարծիքին եւ ուրախ եմ մնալ
Նա նույնպես կարծում է, որ Եվրոպան մեծ գրավչություն ունի այդ տարածաշրջանի երկրների համար։ Deutsche Welle, Roman Goncharenko. Deutsche Welle, Roman Goncharenko, պարոն Փաշինյան, առաջին հարցը ձեզ եղում է։ Դուք ասացիք, որ Գերմանիայից աջակցություն եք սպասում Եվրամիության ճանապարհին, տնտեսության, ինչ կոնկրետ ծրագրերում եք ակնկալում օգնություն, եւ պարոն Մերց, հարցը ուղղված է ձեզ, Հայաստանը ցանկանում է անդամ դառնալ Եվրամիության, Ուկրաինան եւ Մոլդովան ասոցիացիան համաձայնագրով են սկսել, այսօր դուք տեսնում եք այդպիսի ճանապարհ, եւ եթե թույլ տաք մի հարցել Ուկրաինայի մասին, ու ամերիկյան նախագահ Դոնալդ Թրամփն ասել է Ուկրաինայի համար արժե նոր նախագահական ընտրություններ կազմակերպել եւ միգուցե կարող եք վերջին հանդիպման վերաբերյալ նրա օրակարգի վերաբերյալ ձեր կարծիք ասել։ Մենք տարածաշրջանում մեծ ուշադրությամբ հետևում ենք զարգացումներին, որը խաղաղությունը, որը խաղաղության համաձայնագիրը նախաստորագրվել է Ադրբեջանի հետ, բացում է համագործակցության լայն հնարավորություններ նաեւ Եվրամիության համար։ Մենք այդ ցանկությունը Հայաստանի սիրով ընդունել ենք, որ Հայաստանը ցանկանում է շատ ավելի սերտացնել իր հարաբերությունները Եվրամիության հետ։ Մենք գիտենք, որ նաև բավականին նախադրյալներ պետք է բավարարվեն Եվրամիության անդամ դառնալու համար, չափանիշներ, արդյոք դա ասոցիացիան համաձայնագրով լինելու պետք է այդ երկիրը ինքը որոշի այդ ճանապարհի մասին։ Մենք ցանկանում ենք քայլ առ քայլ ինտենսիվացնել մեր հարաբերությունները, այս հայտարարության մեջ էլ դա ասել ենք, գրավոր դա ճիշտ ուղղությամբ ճանապարհն է եւ հետագա առաջիկայում ժամանակում པարզ կլինի, թե որ սա պատմական շանս է, բայց դա մենք շեշտում ենք, որ Հայաստանի համար Ուկրաինայի ուրեմն բանակցությունները շարունակվում են 3 Լոնդոնում եմ եղել, գիտեք, վարչապետ Ստարմերի եւ նախագահ Մակրոնի եւ նախագահ Զելենսկիի հետ ենք խոսել հետագա ընթացքի մասին, խոսել խաղաղության գործընթացի մասին, որպեսզի համաձայնեցնենք մեր դիրքորոշումները ընդհանուր առաջարկներ լինելու մշակվելու են, նրանք համաձայնեցվելու են ամերիկյան կառավարության հետ եւ այնուհետեւ հետագա հանդիպումներ կլինեն նաեւ ռուսական կողմի հետ։ Այս պատերազմը կարելի է մի քանի ժամում էլ ավարտել եւ պետք է դա Ռուսաստանից է կախված, դա միակողմանիորեն ուրեմն Ռուսաստանից է կախված, ոչ Ուկրաինայից եւ ավելի դաժանությամբ է ուրեմն քաղաքացիական բնակչության համար տեղ ունենում եւ ժամանակահասունացել է որպեսզի առաջիկա օրերին ժամանակաշրջանում հանգուցալուծվի։ Շնորհակալ եմ, մենք բազմիցս ասել ենք, որ Եվրամիության անդամագրվելու գործընթացի մեկնարկի մասին օրենքը Հայաստանի Հանրապետության համար առաջին հերթին լրացուցիչ եւ կարեւոր խթան է ժողովրդավարական բարեփոխումների գործընթացը հետեւական շարունակելու եւ այդ ուղղությամբ ռազմավարական խթաններ ունենալու համար եւ պարոն կանցլերի հետ խոսակցության ժամանակ էլ ես ասացի, որ այն բարեփոխումները, որ հնարավոր էր իրականացնել միայն քաղաքական կամքի շնորհիվ 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի Թավշյա հեղափոխությունից հետո Հայաստանում իրականացված են, հիմա միայն քաղաքական կամքը բավարար չէ բարեփոխումների հաջող ընթացքի համար, որովհետև մենք ինստիտուցիոնալ կարողությունների հետագա զարգացման խնդիր ունենք եւ իհարկե մեզ համար շատ կարեւոր է նաեւ Եվրոպայի լավագույն ժողովրդավարական փորձը, որը բերում է նաեւ բարեկեցության, տնտեսական զարգացման, ազատության, մարդու իրավունքների պաշտպանության, անկախ դատական համակարգի, մենք այդ փորձին եւ գիտելիքին հասանելիություն ունենանք եւ ես ասացի նաեւ, որ մենք շնորհակալ ենք Գերմանիայի միջև այժմ մեր ժողովրդավարական բարեփոխումների օրակարգին աջակցելու համար եւ վերջերս նաեւ Եվրամիության հետ մենք ռազմավարական գործընկերության
օրակարգը ստորագրեցինք եւ նաեւ Գերմանիան այդ հարցում մեզ աջակցություն է ցուցաբերել եւ ես համոզված եմ նաեւ այսօրվա քննարկումների արդյունքում եւ շնորհակալ եմ պարոն կանցլերին իր ցուցաբերած պատրաստակամության եւ հստակ քաղաքական դիրքորոշման համար, որ Գերմանիան լինելու է Հայաստանի կողքին ժողովրդավարական բարեփոխումների procesum եւ մենք դրա համար իսկապես շնորհակալ ենք եւ դա բարձր ենք գնահատում։ Սիրան Շվապյան, առաջին դրատվական կայք, պարոն կանցլեր, ինչպես եք գնահատում Գերմանիայի ուղիղ ներգրավվածությունը Հայաստան-Ադրբեջան խաղաղության ու սահմանազատման գործընթացի աջակցման հարցում, հատկապես իլույս հռչակագրում մեր երկրների կողմից արձանագրված դրական զարգացումների ու տարածաշրջանային կայունության կարևորության։ Ja, vielen Dank für die Frage. Շնորհակալություն հարցի համար։ Ես նշեցի, որ մենք մեծ ուշադրությամբ հետևում ենք եւ համաձայնությամբ ուրեմն ուղեկցում ենք գործընթացը մի քանի շաբաթ առաջ մենք խոսել ենք այդ մասին, Շարմ էլ-Շեյխում հանդիպել ենք նաեւ պարոն վարչապետի, նաեւ Ալբանիայում, Տիրանայում վերջին քաղաքական ամենքի վերջին գագաթաժողովի ժամանակ մենք համաձայն ենք այն հարցում, որ մեծ շանս կա Հայաստանի եւ Ադրբեջանի համար, դա մի օրինակ է այն բանի համար, որ համատեղ դիվանագիտական եւ այլ ջանքեր եւ փոխադարձաբար մյուսների շահերը հաշվի առնել պահանջում կարող ենք համատեղ առաջ տանել խաղաղության գործընթացը, պետք է կարծում եմ այս օրինակը նաև կարող են օրինակվել այլ տարածաշրջաններում աշխարհի, կարծում եմ, որ բացվել է ճանապարհը դեպի Եվրոպա այսպիսով եւ շատ տարբեր ձևերով կարելի է իր համագործակցությունը խորացնել եւ այս քայլերից մեկը այսօր է եւ ավելի շատ քայլեր էլ կհետևեն ապագայում։ Ես նաև ուզում եմ ընդգծել, որ այս ընթացքում իհարկե մենք բավականին երկար ժամանակ Ադրբեջանի հետ աշխատում ենք երկկողմ ձևաչափով, բայց պիտի ընդգծեմ, որ այս ընթացքում նաև Գերմանիան, նաև Եվրոպական միությունը աջակցություն է ցուցաբերել խաղաղության գործընթացին եւ այդ աջակցությունը արտահայտվել է կոնկրետ գործողություններով եւ կարծում եմ, որ այդ ֆոնի նպաստավոր լինելը, որը մենք այս տարի ունեցանք եւ որը իրագործվեց Վաշինգտոնյան հանդիպումներում, Եվրամիության եւ Գերմանիայի դերը այդ process-ի ընթացքում պետք չի թերագնահատել։ Նախորդող շրջանում նաեւ շատ կարեւոր իրադարձություններ են տեղի ունեցել եւ որոշումներ կայացրվել, որոնք ստեղծել են նաեւ որոշակի տարածք այդ թվում Հայաստանի համար գործելու խաղաղության օրակարգի ուղղությամբ։ Ես ուզում եմ ընդգծել Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության տեղակայումը 2022 թվականից եւ 23 թվականին արդեն երկարաժամկետ Հայաստանի սահմանների երկայնքով եւ այդ դերում ընդհանրապես Եվրամիության երկրներ եւ մասնավորապես Գերմանիան կոնսենսուսի պայմաններում է այդ որոշումը կայացրել եւ այդ որոշումը շատ կարեւոր դերակատարում է ունեցել հետագա խաղաղության գործընթացի եւ խաղաղության օրակարգի ճանապարհով ավելի ու ավելի վստահ քայլելու Հայաստանի դիրքորոշման ուղղությամբ եւ կարծում եմ, որ խաղաղությունը մի գործոն է եւ համաձայն եմ պարոն կանցլերի հետ, որ դա առավելություններ է բերում ինչպես Հարավային Կովկասին, ինչպես Հայաստանին եւ Ադրբեջանին, այնպես էլ ավելի լայն իմաստով տարածաշրջանին, բայց նաև Եվրամիությանը, որովհետև այս գործընթացը, որը տեղի է ունենում, մասնավորապես տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը, ես հույս ունեմ, որ համոզված եմ, որ ի վերջո մենք նաև Հայաստան-Թուրքիա սահմանների բացման կետին կհասնենք, դա նշանակում է Հայաստանի Հանրապետության ուղիղ կապ, այդ թվում ցամաքային երկաթուղային կապ Եվրոպական միության, այդ թվում Գերմանիայի հետ։ Սա տնտեսական եւ քաղաքական եւ բոլոր ներդրումային իմաստներով շրջադարձային նշանակություն է ունենալու եւ ես ուրախ եմ, որ Գերմանիան նաեւ աջակցում է Հայաստանին եւ Թուրքիային հարաբերությունները կարգավորելու
սահմանը բացելու եւ ի վերջո դիվանագիտական հարաբերություններ հաստատելու ուղղությամբ ես պարոն կանցլերին նաեւ պատմել եմ Հայաստան-Թուրքիա հարաբերություններում տեղի ունեցող դրական գործընթացների մասին եւ կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ցուցաբերված աջակցության համար եւ համոզմունք հայտնել, որ այդ ջանքերը իհարկե կբերեն դրական արդյունքի։ Շնորհակալություն Անդրեաս Խինկով Reuters գործակալություն, պարոն վարչապետ, կանցլերը նոր ասաց ձեր երկրում ընտրությունների մասին եւ ռուսական միջամտության մասին խոսեց, կուզենայի հարցնել դուք արդյոք մտահոգված եք, որ Ռուսաստանը կմիջամտի ձեր ընտրություններին եւ ինչպես դա կարող է անել, պարոն կանցլեր, ԱՄՆ նախագահ X պլատֆորմի մի բանավեճին է խառնվել եւ սպառնացել է որպես չէ բաժամիջոցներ կիրառել X պլատֆորմի նկատմամբ կարող եք դա մեկնաբանել դա կոալիցիա հանձնաժողովում այդ հարցը քննարկվելու արդյոք ինչպես է որոշվելու այդ հարցը Ընդհանրապես 2021 թվականին նույնպես Հայաստանում ընտրություններ ունեցել ենք շատ ծանր պայմաններում յետպատերազմական իրավիճակում, երբ շատ մեծ էր նաև դեզինֆորմացիայի հոսքերը եւ այդպես շարունակ, եւ մենք միշտ դրանից առաջ էլ դրանից հետո էլ մի գործիք ունենք, որի վրա հույս ենք դնում, եւ այդ գործիքը ժողովրդի հետ ակտիվ երկխոսությունն է, մեր գաղափարները, մեր քայլերը, մեր ծրագրերը ակտիվ ներկայացնելը, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ուղիղ մեզնից լսեն, թե մենք ինչ ենք անում եւ ինչի համար ենք անում, որովհետեւ մեր տարածաշրջանը եւ մեր երկիրը իսկապես պատմական փոփոխությունների մի ժամանակաշրջանում է եւ այդ փոփոխությունները իրոք շատ խորը պատմական կոնտեքստ ունեն, երբեմն բոլոր նրբությունները եւ առանձնահատկությունները չէ, որ տեսանելի են առաջին հայացքից եւ հեշտ ընկալելի եւ այդ առումով մենք բոլոր տեղեկատվական եւ այլ կարգի սպառնալիքների հանդիման առաջին գործիքը համարում ենք ժողովրդավարական դիմադրողականության բարձրացումը, իսկ դրա համար մենք մի հուսալի միջոց գիտենք, դա մեր ժողովրդի հետ ակտիվ երկխոսությունն է, ակտիվ խոսակցությունը, ակտիվ շփումը եւ զանգվածային լրատվության միջոցներով եւ սոցիալական ցանցերով եւ նաեւ անմիջական շփումներով, որը մենք բարբերաբար ունենք մենք մեր ժողովրդի հետ եւ իհարկե առաջիկա շրջանում այդ նույն տեմպով եւ նույն մեթոդներով մենք կշարունակենք ակտիվ երկխոսությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ նաեւ միջազգային հանրության հետ wie auch mit der Öffentlichkeit, mit der Weltöffentlichkeit. Այո, ես լսել եմ ԱՄՆ նախագահի մեկնաբանությունը, իգիտություն եմ ընդունել մեր տեսանկյունից անգամ եմ ասել գերմանացի եւ եվրոպական գործարարները ինչպես հետևում են ամերիկյան օրենքներին որոշակի շատ ահռելի ուրեմն բաժամիջոցների կարող են ենթարկվել այդպես էլ ամերիկյան ընկերությունները պետք է ենթարկվեն եվրոպական օրենքներին Գերմանիայում եւ Եվրամիջոցում էլ կան բաժամիջոցների հնարավորություններ դա իրավական պետության մի մասն է Եվրամիջոցյան պես միության իրավական գործընթացի կարգերի ուրեմն բաղադրիչն է եւ դա վերաբերում է բոլոր ընկերություններին հավասար չափով կոալիցիոն համաձայնագիրը վաղը իհարկե մենք քննարկում ենք սկզբում եւ որոշումներ ենք կայացնում եւ հինգշաբթի օրը այդ որոշման մասին մենք կտեղեկացնենք շնորհակալություն սրտանց